Բարև ձեզ։ Չնայած հատուկ քնչական ծառայության հարուցած քրեական գործին, Սերժ Սարգսյանի ցուցմունքը մարտի 1-ի գործով շարունակվում է մաս-մաս տպագրվել մամուլում։ Ֆակտոր TV-ի եթերում այսօր զրուցում ենք փաստաբան Նորայդ Նորիկյանի հետ։ Բարև ձեզ, պան Նորիկյան։ Պան Նորիկյան, ինչպես եք գնահատում, որ մարտի 1-ի գործով Սերժ Սարգսյանի ցուցմունքը մաս առ մաս հրապարակվում է, սակայն Սերժ Սարգսյանը կամ նրա պաշտպանական կողմը որևէ տարակուսանք չի հայտնում այդ արդիվ։ Սա ինչ է նշանակում։ Շնորհակալություն հարցադրման համար։ Ես ծանոթացել եմ Սերժ Սարգսյանի ցուցմունքին, որը հրապարակվել է օրաթերթերից մեկով։ Այդ հրապարակումից հետո հատուկ քնչական ծառայությունը հանդես եկավ հաղորդագրությամբ քրեական գործ հարուցելու մասին։ Բնականաբար դա իրենց իրավունքն է, այդպիսի հաղորդագրությամբ հանդես գալու, տեստընկնություն ինչ արդյունքներ ցույց կտա, թե արդյոք խախտվել է քրեական գործով միջդատական վարույթում գտնվող նախաքննական գաղտնիության հանգամանքը, խախտվել է թե ոչ, եւ արդյոք ում կողմից է խախտվել, քննությունը ցույց կտա, բայց այստեղ շատ կարևոր է ցուցմունքի բովանդակությունն է, եւ անկեղծ ասած չեմ կարող ասել, թե Սերժ Սարգսյանը կամ իր աջակիցները կամ նրան փաստաբանական կամ իրավաբանական աջակցություն ցուցաբերող թիմը ինչու է ձեռնպամնում որևէ դիրքորոշում արտահայտելուց, բայց առավել խոսում է հենց ինքը իր Սերժ Սարգսյանի տված ցուցմունքի բովանդակությունը, որը բավականին շատ կարևոր արտառոց, երբեմն նաև տեղեկություններ է սփռում մարտի 1-ի քրեական գործի շրջանակներում եւ հանրության տրամադրում, ուրեմն այդ իրադարձությունների կապակցությամբ։ Գիտեք, հենց ցուցմունքի բովանդակությունից բխում է, որ փաստորեն մենք ապրել ենք մի ժամանակաշրջան 2008 թվականին, երբ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքը վերածվել է ուղղակի ռազմավարական հենակետի, որտեղ ուղղակի ծառայություն են իրականացրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բոլոր զորամիավորումներից բաղկացած ստորաբաժանումները, եւ որն է ավելի արտառոցը Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հատուկ ջոկատը։ Անկեղծ ասած, այլ ավելի արտառոց է այդ ցուցմունքի բովանդակությունից ստացած տպավորությունը, որից պարզվում է, որ Միքայել Հարությունյանի, այդ ժամանակվա պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանի կողմից հրապարակված Աղմեծ Աղմուկանա 0038 հրամանի հիման վրա ձևավորված Երևանի կայազորի վարչակազմը Խաչատուրովի գլխավորությամբ ուղղակի տեղակայվել է Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում, ավելին վարչապետի աշխատասենյակի հարակից շենք, ուրեմն սենյակում։ Սա խոսում է մի բանի մասին, գոնե իմ տպավորմամբ, գոնե այն տպավորությունը, որ ես եմ ստացել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ուղղակի դարձել են բռնության գործիք այդ ժամանակվա իշխանությունների համար իրենց քաղաքական խնդիրները լուծելու համար, եւ այդ ստորաբաժանումները, ինչ անվանում են դրան տանկ, ուղղակի վարչակազմ կասեն, Երևանի կայազոր կասեն, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարբեր զորամիավորումներից բերված համահավաք գումարտակներ կասեն, ինչ անվանում ուզում ենք տանկ, դրանք ուղղակի ծառայեցվել են Հայաստանի Հանրապետության բոլոր իրավական ակտերը խախտելով, ծառայեցվել են օրվա քաղաքական ռեժիմի վերա արտադրությունը ապահովելու, ժողովրդին ճնշելու եւ վերջնարդյունքում մարտի 1-ի արոնոց սպանդը իրականացնելու համար։ Որպեսի առավել իրավական հարթության համատեքստում ենք խոսենք, անհրաժեշտ է այս առարկներին Սերժ Սարգսյանի հենց այդ ցուցմունքից բխող տվյալների պատկերից անհրաժեշտ էր հանգել հետևության եւ մի քանի հարցադրումներ անել։ Ում որոշմամբ է Երևանի կայազորը այդ վարչակազմը տեղակայվել կառավարության շենքում, Ռոբերտ Քոչարյանը թե Սերժ Սարգսյանը, այնպեսի տպավորությունը, որ Սերժ Սարգսյանը այդ իրադարձությունների գիզակետում լինելով հանդերձ որևէ որոշման վրա կամ որոշման կայացման վրա որևէ առնություն կամ մասնակցություն չի ունեցել, հետևաբար առնվազն այս փուլում տարակուսել է, որ այս քրեական գործի շրջանակներում Սերժ Սարգսյանը շարունակում է մնալ որպես ՎԿ-ի կարգավիճակ։ Մինչդեռ նաև ցուցմունքից տեղեկանում ենք, որ Սերժ Սարգսյանը ինչ որ պահի ասել է, որ պատրաստ է դուրս գալ եւ կառավարության շենքը պաշտպանել, զինվորականներին ասել է կգան իր հետ, թե ոչ, դուք սա իրապեսական համարում եք։ Անկեղծ ասած, դա մի փոքրիկ լիրիկական զեղում է, բայց նույնպես այս առումով նույնպես իրավական հարցան մեջ քննարկենք կամ վերլուծենք այդ տեղեկությունը։ Առնվազն այդպիսի արտահայտություն անելուց առաջ Սերժ Սարգսյանը ունեցել է տեղեկատվություն, որ այս կամ այն ուժերը պատրաստվում են հարձակվել կառավարության վրա։ Գոնե այս 11 տարիների ընթացքում մենք չունենք որևէ փաստական տվյալ կամ անգամ մամուլում հրապարակված տեղեկություն, որ ժողովուրդը կամ այս կամ այն սուբյեկտները կամ այս կամ այն խմբավորումները պատրաստվել են գravel կառավարության շենքը Սերժ Սարգսյանը փորձել է միայնակ պաշտպանել։ Ավելին, այդ
Թուրքիայի բովանդակությունից պարզ է դառնում, որ Սերժ Սարգսյանը ուղղակի դիմել է իր հարևան սենյակում տեղակայված գեներալիտետի եւ այլ զինվորականների ուղղակի հորդորելով, որ եթե ինքը այնուամենայնիվ մասնակցի կառավարության շենքի պաշտպանության, ապա արդյոք նրանք միանան իրեն։ Հետևաբար հարց է առաջանում, այդ Երևանի կայազորի վարչակարգը այդպիսի իրավաբանությամբ օժտված էր, թե ոչ, ունեն իրենք այդպիսի մանդատ կառավարության շենքը պաշտպանելու Սերժ Սարգսյանի հետ միասին եւ ավելի։ Եվ ում դեմ էր ուզվում մարտնչել Սերժ Սարգսյանը, չէ՞, անձամբ։ Այո, եւ հարցակվելու, այո, կառավարության շենքը գրավելու, որ Սերժ Սարգսյանը պատրաստում էր գրավել։ Սա իսկապես սրանք հարցեր են, որոնց պատասխանը ես կարծում եմ, որ ոչ միայն պետք է տրվի հատուկ քննչական ծառայության կողմից եւ նրա նկատմամբ դատավարական հսկողություն իրականացնող դատախազության կողմից, այլ ավելին այս ցուցմունքի բովանդակությունից կարելի է հանգել հետևության, թե ընդհանրապես ինչպիսի որոշումներ են կայացվել այդ ժամանակահատվածում զորքերի տեղաշարժի, դրանց տեղաբաշխման, յուրաքանչյուրի դերակատարության մասին եւ ամենակարևոր հանգամանքը, նորից եմ կրկնում, ինչպես է որոշվել, որ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հատուկ ստորաբաժանումը պետք է ծառայություն իրականացնի Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում, ով է որոշել, որ Պաշտպանության նախարարի հրամանի հիման վրա ձևավորված Երևանի կայազորի դրա վարչակազմը Խաչատուրովի գլխավորությամբ պետք է ծառայություն իրականացնի կառավարության շենքում, ով է որոշել, միայն Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը արդյոք որևէ մասնակցություն ունեցել այդ հանգամանքին, թե ոչ, եթե այո, ինչպիսի մասնակցություն է ունեցել։ Դե մենք տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանը հիմնականում չեզոք խուսափողական պատասխաններ է տվել իր ցուցմունքում, նաև անգամ օլիգարխների հետ հանդիպման կառավարության շենքում հանդիպման հետ կապված Գագիկ Ծառուկյանի, Ռուբեն Հայրապետյանի, Լևոն Սարգսյանի հետ հանդիպումը ինքը ասում է, որ չի հիշում, հնարավոր է եղել է, հնարավոր է ոչ։ Եթե այդպիսի հարցը դրվում է իրականացվել վարույթ իրականացնող մարմնի կողմից Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահին, առնվազն զուտ որպես իրավաբան լինելով, ես ենթադրում եմ, որ վարույթ իրականացնող մարմնին առնվազն քննությանը տեղ փաստական տվյալներ են հայտի դարձել, որ առնվազն կամ նշված անձին կամ նաև այլ ձեռներեստեր կամ գործարաններ կամ ինչպես ասում են օլիգարխներն այդ օրերին կամ այդ ժամերին եղել են կառավարությունում, ուղղակի քննիչը փորձել է ճշտել Սերժ Սարգսյանից, թե արդյոք այդ ժամանակ ինքա հանդիպել է այդ մարդկանց, թե ոչ։ Բայց գիտեք ինչ, ես ուզում եմ արձանագրենք հետևյալը. Այս պահին մարտի 1-ի քրեական գործի շրջանակներում ընդամենը մենք մի դրվագով ունենք ավարտված ըստ ավարտվելու մասին տրված տեղեկատվություն սահմանադրական կարգի տապալման առումով, որում ներգրաված են մեղադրյալներ, հայտի մեղադրյալներ, Ռոբերտ Քոչարյանը եւ մնացածը, հիմա այդ ուղությամբ վարույթ իրականացնող մարմնի կողմից հայտարարվել է քննության ավարտ, հիմա կողմերին տրամադրվել է գործինյութերը եւ կողմերը ցանոթանում են, ցանոթանալուց հետո իրենք օգտվելու են իրենց դատավարական իրավունքներից եւ ներկայացնելու են համապատասխան միջնորդություններ, այդ միջնորդությունների խնդիրը լուծելուց հետո գործնստեղության մեղադրական եզակացությամբ գնալու է դատարան, բայց հիմա այս փուլում, այս գոնե ժամանակահատվածում մենք կարող ենք արձանագրել հետևյալը, որ Սերժ Սարգսյանը այս քրեական խորհրդի շրջանակներում այս պահին ունի դեռևս ՎԿ-ի կարգավիճակ, նրան առաջադրված չէ սահմանադրական կարգի տապալման մեղադրանք։ Այսինքն հենց այդ մեղադրանքը պետք է առաջադրվի ձեր կարծիքով։ Դա վարույթ իրականացնող մարմինի գնահատականի գնահատականն է, թող վարույթ իրականացնող մարմինը գնահատի, թե Սերժ Սարգսյանի գործողություններում ինչ հանցակազմ է պարունակում, թե ոչ, կամ արդյոք որևէ հանցակազմ կա, թե ոչ։ Երկրորդը, դուք շատ ավելի կարևոր հանգամանքի մասին մատնանշեցիք, այս մի դրվակով ավարտվել է գործը, բայց մարտի 1-ի գործի ծավալը եւ ուրեմն այնպիսին է, որ ամենակարևոր դետալները մնացել են դեռևս քննության փուլում, մենք հենց այդ օլիգարխների մասով, որտեղ եկեք չմոռանանք, փաստահավաք խումբը իր հրապարակած հատուկ զեկույցում հատուկ գլուխ էր առանձնացել հենց այդ օլիգարխների եւ նրանց թիկնազորի անդամների ներգրավվածության մասին, հստակ մատնանշելով յուրաքանչյուր օլիգարխի մասնակցության ձևաչափի եւ ըստեղության անելիքների մասին, եւ այս մասն է, այս մասին դեռեւս տրված չէ իրավական գնահատակ, եւ ամենակարևորակն գնահատականը մարտի 1-ի 10 զոհերի անմիջական կատարողների եւ դրանց կատարողներին հրաման տվողների հանգամանքը պարզված չէ, հետևաբար խոսել այս փուլում մարտի 1-ի լիարժեք ամբողջական գործի ավարտի կամ պարզաբանման մասին դեռևս վաղ է, հույս ունեմ, որ իրավասու մարմինները
հնարավորինս արագ կտա նաև այդ հարցերի պատասխանները։ Մինչդեռ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր երեկվա ասուլիսում պարզաբանեց, թե ինչ է նկատի ունեցել մարտի 1-ի գործը բացահայտված է հայտարարությամբ։ Ձեր համար հասկանալի եղավ այդ պարզաբանումը, ընդունելի է դա։ Շատ լավ, ես շատ ուրشادիր հետևել եմ վարչապետի ասուլիսի այդ հատվածին, քանի որ իսկապես խոսքը վերաբերում է մարտի 1-ի մասնավորապես պարկուչների։ Այո, այո, այդ դրվագին վարչապետը խոսել է հնարավոր վարկածների մասին, ինչը կյանքի իրավունք ունի, եւ ես էլ նույն տրամաբանությունը կունենայի, որովհետեւ եթե այդ պարկուչները փոխելու անհրաժեշտություն ինչու պետք է առաջանար, եթե փոփոխված պարկուչները որոշակի ուրեմն խնդրի նպատակ չեն հետապնդվել, դրանից կարելի է հանգել հետևության, եթե պարկուչները փոխվել են, իսկ ես այս պահին համենայն դեպս ոչ վարչապետ Փաշինյան, ոչ էլ վարուտ իրականաց Թոմարմնի այդ առումով ասածներին որևէ կասկածելու հիմք չունեմ, որովհետև իրենք պնդում են, որ պարկուշտեր են փոխվել, հետևաբար հարց է առաջանում, այդ պարկուշտերը ինչու համար են փոխվել, ինչի հետ են փոխվել, եթե պարկուշտերը փոխվել են այլ պարկուշտերի հետ, ենթադրվում է, որ այդ պարկուշտերը կրակված են, եթե կրակված են, այո, չի բացառվում, որ այդ պարկուշտերով կրակված պարկուշտերով սպանվել են մեր քաղաքացիները, հետևաբար եթե չփոխվեր այդ պարկուշտերը, հնարավոր է, որ մենք այսօր իմանայինք, թե ով ում կրակած զենքից են սպանվել մեր քաղաքացիները, բայց հիմա վարչապետի ասուլիսի այդ հատվածից ես տպավորություն ստացա, որ ակնկալվում է, որ այդ փոխողները պետք է գան, ասեն ինչի հետ են փոխել եւ կամ ովքեր են փոխել։ Նա ես հերո եմ մտքից, որ մենակ այդ Վահագն Հարությունյանն է այդ փոխողը եղել, եթե անգամ ինքն է փոխել, որովհետեւ որքան հայտնի նրան է միայն մեղադրանք առաջադրել, որովհետեւ այդ ժամանակվա տիրող բարքերը, հիերարխիան, իրավապահ համակարգի բացառվում էր, որ գլխավոր դատախազ Աղուան Հովսեփյանը դրանից տեղյակ չլիներ։ Ու հիմա հարց առաջանում մարդկանց մոտ. այդ գլխավոր դատախազը, իր այդ կուրացիա, այդ գործը կուրացիանող դատախազները ո՞ւր են։ Իրանք ինչ դերակատարություն մասնակցություն ունեն կամ ինչ կարգավիճակ ունեն այս քրեական գործի շրջանակներում։ Ես ուղղակի բացառում եմ, որ Վահագն Հարությունյանը ինքնագլուխ վերցնելու այդ պարկուշները փոխել։ Ուղղակի դա հնարավոր չէ, հետևաբար նա կազմել է, եթե իրականում այդպիսի բան է եղել, նա կատարել է ցուցում, ով է տվել այդ ցուցումը, ով է տվել այդ հրահանգը, ուրեմն այդ հրահանգ տվողն է, այդ հրահանգ տվողին հրահանգ տվողն է, պետք է բացահայտվեն ու պարզվի, թե ինչ շարժարիթ է դրված եղել այդ պարկուշները փոխելու հիմքում, եթե այդ ամենը չպարզվի, բնականաբար մենք էլ կունենանք արդյունք։ Մինչդեռ նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը նաև անգամ որպես ՎԿ-ի կարգավիճակով չի հարցակննվել, չէ՞, որքան տեղյակ եմ այս գործով, եւ մնացած շատերը, որոնք հենց այդ իրավական մասն են ապահովել։ Անկեղծ ասած չեմ կարող հաստատել կամ հերքել, թե Աղվան Հովսեփյանը որևէ ձևով հարցակնվել է կամ չի հարցակնվել, բայց ակնհայտ է մի բան, որ մարտի 1-ի քրեական գործի շրջանակներում քնչական խմբի ղեկավարը ուղղակի չէր կարող ինքնագլուխ այդպիսի քայլի գնալ, եթե կրկնում եմ, վարուտ իրականաց Թոմարմնի առաջկաշած վարկածը համապատասխանում է իրականությանը, որովհետև ուղղակի բացառում է, որ Վահագն Հարությունյանը ինքնագլուխ կարող էր այդպիսի բան անել եւ օկենհայտ էական նշանակություն ունեցող ապացույցներ կերծել, քաջ գիտակցելով, որ այդ ապացույցների կերծումը ոչ միայն դասում է ծանր հանցագործությունների շարքին, այլ ավելին այդ ապացույցների կերծումով առավել ծանր, առանձնապես ծանր հանցագործություններ են կոչվում։ Հետևաբար միայն քնչական խմբի ղեկավարով այս հարցը չպետք է սահմանափակվի, որովհետև ցանկացած քրեական գործ ունի նաև դատավարական հսկողություն իրականացնող դատախազություն, դատախազությունն է ստեղության վերահսկողությունը իրականացնում ցանկացած գործի նկատմամբ, տալիս է համապատասխան դատավարական ցուցումներ քննիչին, քնչական խմբին, քնչական տակտիկա որոշելու վերաբերյալ իր մասնակցությունը դերակատարությունն է ունենում։ Հետևաբար այս առումով առնվազն դատախազական կորպուսը նույնպես պետք է դառնա սույն քրեական գործի շրջանակներում այդ ուշադրության թիրախում պետք է հայտնվի։ Առավել եւս, որ ես շատ լավ հիշում եմ, երբ 2008 թվականի այդ իրադարձությունների ժամանակ նույն մարտի 1-ի քրեական գործով դատավարական հսկողություն իրականացնող դատախազներից կարծեմ Հակոբ Ղարախանյանն էր, որը այդ ժամանակի աշտոնե արմավիրի մարսպետ էր, բայց ըստ էության հանդես էր գալիս մարտի 1-ի քրեական գործով դատավարական հսկողություն իրականացնող դատախազ, ինքն է անձամբ գոնե ինձ ինքն էր ասում, որ Նորիկյան, ես քեզ խոստանում եմ, որ Ստալինին դու երկրպագելու ես, դուք խոսում եք իրավունքների ազատություններից կամ չգիտեմ ինչից, այսինքն ես ուզում եմ ասեմ, այդ ժամանակվա բարքերը այնպիսին էին, որ առանց դատախազության մասնակցության եւ առանց դատախազության հստակ դերակատարության ոչ մի քնիչ
ով ուզում է լինել, չէր կարող գնալ այդպիսի էական նշանակություն ունեցող ապացույցների կեղծման։ Հետևաբար, այս հիմա մենք ապրում ենք մի իրավիճակում, եւ եթե իսկապես այսօրվա իրողությունները կամ այսօրվա վարույթ իրականացնող մարմինը քննության արդյունքներով հանգել է հետևության, որ փակուղի առաջ է հանդես գալիս սպանությունների բացահայտման համար այն առումով, որ ապացույցներ են կեղծվել, հետևաբար այդ ուրեմն փակուղին բացելու համար այդ ամբողջ ցիկլը, որում ներգրաված են եղել դատախազից, ով ուզում է լինի դատախազ կլինի, գլխավոր դատախազ կլինի, ամբողջ այդ կորպուսը իր քնչական այդ խմբով կամ անդամներով կամ օժանդակողներով, որովհետև պետքա ուղղակի հայտնվեն որոշակի կարգավիճակում եւ պատասխան տան իրենց արաստերի համար։ Բայց ես նաեւ այս միտքը ձևակերպեմ, որ կոնկրետ այդ ապացույցները կերծելու եւ ընդհանրապես մարտի 1-ի ոչնչագործությունը կոչելու համար ակնհայտ է, որ դատախազությունը ստացել քաղաքական հրահանգ։ Այդ քաղաքական որոշման արդյունքում է եղել։ Այդ նույն Քոչարյանն ու նույն Սերժ Սարգսյանը հստակ խնդիր են դրել իրավապահ մարմինների վրա, ամեն ինչ անել չբացահայտելու մարտի 1-ի իրական հանգամանքները։ Դա եղել է Սերժ Սարգսյանի արդեն պաշտոնավարման ժամանակ։ Այո, որովհետև ապրիլի 9-ի ինագուրացիայից հետո ըստ էության այն ժամանակվա գործող սահմանադրությամբ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի լիազորությունները դադարեցվեցին եւ ինագուրացիայի պահից սկսած Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ստանձնեց նախագահի լիազորությունները եւ ավելին ասեմ ձեզ, եթե մենք նայում ենք ապրիլի 9-ից 2008 թվականից հետո ընդհանրապես բոլոր քաղաքական բնույթի դատավարությունները, քրեական հետապնդումները, իրականում քաղաքական հետապնդումները իրականացվել են Սերժ Սարգսյանի նախագահության ժամանակահատվածում։ Հետևաբար այս ամենի մեջ Սերժ Սարգսյանին առանձնացնել ու Սերժ Սարգսյանի նկատմամբ այսպես սրտացավ վերաբերմունք ունենալ, գիտեք ինչ, հենց նույնը մենք հող ենք նախապատրաստելու, որ Ռոբերտ Քոչարյանը վաղը միսուր շահարկելու է։ Ասում եմ, ինչի՞ս էր պետք։ Ես գնում եմ գնացող նախագահի, ինչին էր պետք։ Այսինքն նա հստակ ուղերձ է հղում, որ եղբայր, ես գործում, իմ դերակատար, որ շարշալիտ է, իմ շահագրգռվածությունը էական չի եղել կամ գլխավորը չի եղել։ Չնայած ես հեռու եմ այդ մտքից։ Պարոն Նորիկյան, ձեր կարծիքով այն ամենայնիվ ինչու հատուկ քնչական ծառայությունը մինչ այժմ որևէ կերպ մեղադրանք չի ներկայացնում Սերժ Սարգսյանին, դուք ասում եք, որ ձեզ համար զարմանալի է, որ նա մինչ այժմ վկայի կարգավիճակ ունի եւ այլն։ Ինչով է կաշկանդված ձեր կարծիքով, կաշկանդվածություն եք տեսնում, ի՞նչն է պատճառը, ի՞նչը կարող է լինել պատճառը, քաղաքական կամ այլ պատճառ։ Որևէ վարկա ձեր չեմ բացառում, ավելին ես գտնում եմ, որ հնարավոր է, որ ինչ-որ հերթականություն հետ կապված խնդիր կա կամ, չգիտեմ, վերջիվերջո սա ինչքան էլ մենք սուբյեկտիվ կարծիք ունենանք Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի նկատմամբ, մենք պետք է գիտակցենք, որ այդ մարդիկ բոլոր դեպքերում զբաղեցել են Հայաստանի Հանրապետության նախագահի շատ պատասխանատու պաշտոնը, բայց դա ինձ համար կարևոր է, բայց էական չէ, ինձ համար ամենակարևորը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու Հայաստանի Հանրապետության օրենքներն են։ Եթե մենք իսկապես հրճակել ենք Հայաստանի Հանրապետությունում օրինականության վերականգնման գործընթաց, հետևաբար որևէ մեկը չպետք է անձեռնմխելի լինի, բայց ես կարծում եմ այդ հարցի հասցեատերը ավելի ճիշտ հատուկ քնչական ծառայությունը։ Իրենք պետք է այդ հարցին պատասխանեն։ Արդյոք Սերժ Սարգսյանի առարկայում հանցակազմ կա թե չկա, եթե կա, ինչու է նա շարունակում մնալ վկայի կարգավիճակում, իսկ եթե չկա, պետք է հստակ հանրությանը ներկայացվի, որ գիտեք ինչ, հարգելի ժողովուրդ, Սերժ Սարգսյանը անմեղ է եւ նրա որևէ առարկում, որևէ հանցակազմ չկա։ Պարոն Նորիկյան, վերադառնալով Սերժ Սարգսյանի ցուցմունքները մամուլում տպագրվելու թեմային, այնուամենայնիվ ուզում եմ հարցնել, սա նշանակում, սա կարող է նշանակել, որ օրինակ նախկին իշխանությունը վերահսկողություն ունի հատուկ քնչական ծառայության այդ հուժգախնի փաստաթղթերի վրա, միգուցե, չգիտեմ, կամ ինչ-որ ձևով, եւ դա ինչի կարող է հանգեցնել։ Չէ, տեսեք, խնդիրը հետեւյալը, այո, ես որպես փաստաբան, որպես իրավաբան, որ ամեն օր շփվում եմ գործի ավարտից հետո նյութերի տրամադրման, այս գործը ունենք մենք 4 թե 5 մեղադրյալ։ Այսինքն Քոչարյանը, Խաչատուրովը, Միքայել Հարությունյանը, որը գտնվում է հետախուզում է մեզ, Սեյրան Օհանյանը։ 4 մեղադրյալ ունենք, որոնց պաշտպաններին եւ իրենց տրամադրվել այդ գործի նյութերը շուրջ 70 թե 80 հատոր։ Հիմա ես չգիտեմ, եւ գումարած այդ նյութերին տիրապետում է նաեւ հատուկ քնչական ծառայությունը։ Մենք հիմա չգիտենք այդ քրեական գործի այդ ցուցմունքը Սերժ Սարգսյանի ում կողմից, ինչ հանգամանքներում, ինչ նպատակով, ինչ խնդիր լուծելու համար հայտնվել է մամուլին։ Հասկանում եք, դրա համար հարուցվել է քրեական գործ, մի հատ հասկանանք։
գվարուտ իրականացնում արմենը կիրականացնի օբյեկտիվ քննություն։ Ակնհայտ է, որ այդ ցուցմունքի հրապարակում ինչ որ քաղաքական ինչ որ ուղերձ է հղվել, թե ում կողմից այդ պարզաբանման խնդիրը, բայց հիմա ես չեմ խորանում այդ ուղերձի այդ ցուցմունքի հրապարակման քաղաքական բաղադրիչի մեջ։ Ինձ համար շատ ավելի էական է այդ ցուցմունքի բովանդակությունը, որովհետև վաղ թե ուշ մտավ գործը դատարան, այդ ցուցմունքները հրապարակվելու է Ավելին Սերսարքսյանը, որպես ՎԿ հրավիրվելու իր նախաքննության տված ցուցմունքի վերաբերյալ դատարանը մեծ ցուցմունք տալ է, այսինքն վաղ թե ուշ մենք այս ցուցմունքները իմանալու ենք։ Հիմա շատ այս առումով ավելի էական է, թե ցուցմունքներով ինչ տեղեկություններ է հաղորդել աստորեն վարույթ իրականացնող մարմնի Սերս Սարգսյանը։ Ես իր տված ցուցմունքներից ինձ համար մի բան պարզավ, թե իրականում ինչ է տեղ ունեցել 2008 թվականին։ Մի բառով եթե ասեք, այդ ժամանակվա իշխանությունը Սերս Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի անմիջական ղեկավարությամբ ու մասնակցությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ներքաշել է քաղաքական գործընթացներին, ավելին Հայաստանի Հանրապետության կառավարությունը դարձրել են զորանոց, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը վերածել են բռնության գործիքի եւ այն օգտագործել սեփական ժողովրդի դեմ։ Շնորհակալություն, պարոն Նորիկյան։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում այսօր զրուցում ենք փաստաբան Նորայթ Նորիկյանի հետ։